Այ։ Ողջույն ձերդ եմ ես Ագնեսը ու այսօր ոնց տեսնում եք ես կրկին մենակ չեմ ինձ հետ է Հրաչվի Արաքելյանը հոգեբան իդեպ դիպլոմավորված հոգեբան ու այսօր խոսել ենք մեր շատ կարևոր թեմայից մեր էմոցիոնալ հոգեբանական սահմաններից անձնական տարածքից այսօր ինչ ենք այդ թեմայից խոսում որտեղ նախ շատ կարևոր թեմա է որի մասին որ շատ չի բարձրաձայնվում ու հետո անցած անգամ մենք խոսում ենք self care-ից ճիշտ այդ մի քիչ ավելի կենցաղային կողմ ենք տարել, բայց սահմաններ ունենալը, էմոցիոնալ սահմաններ ունենալը ինձ թվում է self-care-ի, հոգեբանական self-care-ի շատ կարևոր մի մաս է կազմում ու այսօր ես դրա հետ կապված քո համար հարցեր եմ պատրաստել։ Շնորհակալություն նախ հրավիրելու համար, շատ հետաքրքիր է շփվել, նաև այս հետաքրքրությունը այս թեմայով շատ կարևոր է ու նաև հասցնենք գիտելիքը այն մարդկանց, ում որ պետք է։ Նախ, քանի որ խոսելու ենք մեր էմոցիոնալ սահմաններից ու վստահ եմ, որ շատերն իսկ չգիտեն կոնկրետ ինչի մասին ենք մենք խոսելու, արի ասա որոնք են այդ սահմանները, հետո արդեն կասենք ինչի են կարևոր դրանք ունենալ եւ այլն։ Հոգեբանական սահմանները նաև շատ սերտ կապված են ֆիզիկական սահմանների հետ, դրա համար մենք իրանց չենք տարանջատում, մենք դիտարկում ենք ամբողջությամբ։ Ֆիզիկական սահմանները ներառում են այնպիսի հարցեր, ինչպիսին մեր մարմնին վերաբերող հարցերը, հա։ Օրինակ, եթե ինչ-որ մեկը դիպչում է ոչ մեր ցանկացած ձևով, այդ արդեն մեր ֆիզիկական սահմանի խախտում է, որը շատ անմիջականորեն ազդում է նաև մեր հոգեբանական սահմանների վրա։ Ֆիզիկական սահմանը նաև օրինակ մեր անձնական իրերը, օրինակ հեռախոսի մեջի ինֆորմացիան, որը պետքա անձնական լինի, եթե դու դրա կարիք ունես ու դու դա գտնում ես քո անձնական սահմանների մեջ։ Օրինակ ժամանակը կարող լինի ֆիզիկական սահմանի միավոր, հա, որ դու ունենաս քո ժամանակը, քո տարածքը եւ արդեն հենց բուն էմոցիոնալ սահմանների մասին կարող ենք խոսել, որը հույզերն են, մտքերը եւ մեր անձը ամբողջությամբ, հա, մեր անձը որտեղ է սկսվում եւ որտեղ է ավարտվում։ Ինչի համար են կարևոր այդ սահմանները ունենալ, ինչ է այդ մեզ տալու։ Շատ կարևոր է սահմաններ ունենալ նախ ինքնագնահատականի համար եւ հետո նաեւ առողջ հարաբերություններ կազմելու այդ հարաբերությունների մեջ մտնելու համար։ Շատ կարևոր է, որ մենք պաշտպանենք մեր արժեքները, մեր անձնական արժեքները, մեր հուզական ոլորտը, որ դրսից չթելադրվի մենք ոնց ենք զգում, պետքա տխուր լինենք այս պահին, պետքա ուրախ լինենք, պետքա ոգևորված լինենք։ Այսինքն մեր այդ սահմանները գծելու համար նախ պետքա ինքներս մեզ ճանաչենք։ Ու իդեպ կարող եմ նույնիսկ առաջարկել տենց պրակտիկ առաջադրանք, որ վերցնենք թուղթուկրիչ ու իսկապես գրենք ինչ ենք մենք սիրում, ինչն ենք ընդունում փոխհարաբերությունների մեջ, ինչը ոչ։ Ու այդ ցուցակով նոր գնանք որոշենք մտնենք հարաբերությունների մեջ, թե չէ։ Դա պիտի լինի բնականաբար փոխադարձ համաձայնեցված, սա կարող է շատ չոր մոդել թվալ, բայց հավատացեք այն խնդիրներից, որ կարա ազատի այդ մեզ հետագայում, շատ ավելի լավ է տենց վարվել, քան ընդհանրապես անտեսել այդ սահմանները, հետո զգալ քեզ կորած, զգալ տխուր, բայց չիմանալ ինչի, անբավարարված այդ հարաբերություններից ու չկայացած։ Ես օրինակ ես վերջերս զգացի, որ ոնց որ ընդհանրապես գիտեի, որ կան սահմաններ, որ մենք պետք է ունենանք այդ էմոցիոնալ սահմանները, բայց տենց չէր եղել, որ ես նստեմ ու այդ սահմանները հստակ իմ համար որոշեմ ու այս վերջերս զգացի, որ մարդկանց հետ շփվելուց, քանի որ այդ սահմանները շատ հստակ չէին, դրանք շատ խանգարում էին ու ես ինչ որ կոնկրետ բաներից շատ ջղայնանում էի ու չէի հասկանում, ես ջղայնանում էի իրանց վրա, թե ջղայնանում էի նրա համար, որ ես այդ սահմանները տենց հստակ չեմ գծել ու տենց է եղել։ Ինդիկատորներից է, իդեպ էդ էլ կարող ենք ասել, որ կան մի քանի ինդիկատոր, որ եթե այդպես եք զգում, ուրեմն հավանաբար սահմանի խնդիր ունեք, կամ չեք դրել, կամ անցել են։ Երկու դեպքում էլ տհաճ է, բայց եթե գոնե դրել ենք, կարանք իմանանք ուր ենք վերադառնում, հա։ Տենց ֆրուստրացիա ես զգում, այսինքն սենց կոտրված ես, մի բան էիր սպասում, բայց ուրիշ բան է ստացվում, հա։ Եթե զգում ես, որ շատ կախված ես ինչ որ մեկի կարծիքից,
չես կարողանում ինքնուրույն որոշումներ ընդունել, այդպես էլ է շատ լինում, հա, որ միշտ սովորեն, ասենք զույգ են, շատ լավ զույգ կարա լինի, բայց իրանք առանց իրար չեն կարողանում որոշումներ ընդունել, ինչու որ շուտ արագ պետքա կողմնորոշվի մարդ է սիտուացիայում։ Հավատացեք, հավես է, երբ որ կողքդ մարդ է, որը ինքնուրույն է ու կարող է որոշում կայացնի առանց քննարկելու նաև, հա, քննարկելն էլ է օքեյ, ոչ մեկ չի բացառում դա, այստեղ կախվածության բացառման մասին է խոսքը։ Իմ փորձից կարամ ասեմ, որ օրինակ իմ մոտ ինչքան էլ որ օրինակ այդ սահմանները այդքան հստակ ընդգծված չեն, բայց ինչ որ չափով կան։ Բայց շատ դեպքերում այդ սահմանները խախտվում են կամ օրինակ, չգիտեմ, ես ինչ որ հարաբերություններում վախենամ այդ սահմանները ցույց տամ ու դրանից ես տուժում եմ։ Ինչ անել, երբ որ սահմանը խախտվում է կամ բարդությունները, վախերը ինչի հետ են կապված։ Ինչ ենք մենք վախենում, որ այդ սահմանները մեր հարաբերությունների վրա վատ կազդեն։ Ես քեզ էլ կուզեմ հարցնեմ, ինչից ես վախենում, որովհետև շատ անհատական կլինի։ Դու մտածի, հա, քո համար ինչից ես վախենում, բայց այդ կարա լինի օրինակ մարդուն կորցնելու վախը։ Մեզ թվում է, որ եթե մենք իր ուզածը չանենք, իր ուզածը չլինենք, մենք իրան կկորցնենք ու կարող է տենց էլ լինի։ Բայց հիմա հարց, արդյոք դու ուզում ես դու չլինես, բայց լինես այդ մարդու հետ, թե ուզում ես դու լինես ու գտնես նենց մարդ, որը քեզ կսիրի, կընդունի նենց, ոնց որ կարա լինի այդ անձնական հարաբերություններ, ընկերական հարաբերություններ, վախերը այդպեսին կարան լինեն։ Կարող է մենք վախենանք, որ եթե իրան չգոհացնենք, կարող է ինքը տխրի, ոչ միայն կորցնենք իրան, այլ լարվածություն լինի մեր հարաբերություններում։ Դրա համար շատ պետք է խոսալ սահմանների մասին։ Այս էլ է շատ կարևոր կետ ինձ թվում է, որ մենք նույնիսկ ոչ թե վախենում ենք սահմանը դնենք, այլ վախենում ենք սահմանի մասին խոսենք։ Իսկ խոսելը դժվար չի, երբ որ սկսում ես ու մի անգամ պետքա չլինի այդ խոսակցությունը իմիջայլոց, պետքա միշտ լինի, շարունակական, հա, եւ բնականաբար մենք պետքա հետաքրքրվենք նաեւ այդ մարդու սահմաններից եւ մերն էլ հիշեցնենք, քանի որ կարող է մարդ մոռանա ուղղակի։ Օրինակ, եթե մենք ինչ-որ ժամանակ այդ սահմանները ունեցել ենք, ցույց չենք տվել կամ ընդհանրապես չենք ունեցել, բայց հարաբերությունների ինչ-որ ժամանակ անցնում է ու մենք հասկանում ենք, որ օքեյ, չէ, այդ սահմանները պետքա ցույց տալ։ Այդ անցումը ընդհանրապես նորմալ է, այսինքն եթե մենք սահման ցույց չենք տվել, մեկ էլ հանկարծ ինչ-որ սկսում ենք սահման ցույց տալ, այդ նորմալ է, թե չէ։ Իհարկե նորմալ է ու հիմնականում այդպես է լինում, հա, որովհետև եթե որովհետև եղել է։ Okay։ Ու այդ դիմացինի կողմից այդքան լավ չի ընդունվել։ Պատասխան ռեակցիան էս է եղել, եթե այն ժամանակ քո համար այդ նորմալ էր, ինչի տենց միանգամից փոխվեցի, ինչի համար այդ սկսեց քո համար նորմալ չդառնալ։ Ու ինձ թվում է այս պատասխանը գիտեմ որն է, որովհետև օրինակ սկզբում որ ասեցիր այդ մարդուն կորցնելու վախներ, ես այն ժամանակ տենց վախենում էի մինչև վերջ ինձ ցույց տայի, բացվեի ու հետո հասկացա, որ ավելավա հարաբերությունում լիներ անկեղծ դիմացինի նկատմամբ, թե քո նկատմամբ ու դրանից հետո թե այդ մարդը կլինի քո հետ թե չէ, դա արդեն ավելի քիչ կարևոր է, քան քո սահմանները ցույց տալը։ Մերսի կիսվելու համար, իրական ինձ թվում է շատերին օգտակար կլինի նաև լսել, եթե հենց այդ իրավիճակում են, հա, ու հաճախ է լինում, արի անկեղծ լինենք, որ մենք հարաբերությունների մեջ մտնում ենք, ոչ որովհետև պլանավորում ենք, ինչ-որ ծրագրում ենք եւ այլն։ Ժամանակ։ Հա, երբեմն այդպես էլ է լինում, բայց հիմնականում այդ սիրահարվածությունը ու շատ սպոնտան է ամեն ինչ կատարվում, հա, ուտեղ չես մտածում, օ, ես իմ սահմանները վերդնեմ, որ հանկարծ չխախտվեն։ Բնականաբար հետո էս, երբ որ ինչ-որ անհարմարություններ են առաջանում, կարա կոնֆլիկտներ առաջանան, սկսում ես մտածել սահմանների մասին ու նաև եթե գիտելիք ես ունենում, հա, որ տենց բան կա։ Հա, այդ ժամանակ ուղղակի պետքա նորից սահմանել ինքդ քո համար նախ, որ ենթադրենք ես այս ժամից այս ժամը հանդիպելու եմ իմ ընկերներին, ես ուզում եմ, հա, առաջ չէի ուզում, այդպես է կարող է լինի, հա, ես փոխվել եմ, մարդիկ կարան փոխվեն ու այդ ոնց որ կլինի իմ անձնական ժամանակը, որովհետև օրինակ կարելի է նաև հիմնավորել ինչ կարիքներ ես դու բավարարում այդ սահմանները ունենալով, հա, դա էլ է նորմալ, քանի որ մտերմություն կա,
որովհետև ես հանգստանում եմ, փոխանակում եմ ինֆորմացիա, ինչ որ դրական լիցքեր եմ ստանում։ Այսքան խոսեցինք ոնց որ ինչ են սահմանները էմոցիոնալ, ինչ են կարևոր դրանք, ոնց դնել էֆեկտիվ ճիշտ այդ մեր սահմանները։ Կարելի է մի քանի կետ առանձնացնել, օրինակ շատ կարևոր է սովորել ասել ոչ, եթե ուզում ես ասես ոչ, եւ ասել այո, բնականաբար, եթե ուզում ես, այլ ոչ թե երբ որ պարտադրված ես։ Եթե արդեն կայացած հարաբերությունների մասին է խոսքը, պետք է բաշխել պարտականությունները այդ հարաբերություններում, որովհետեւ հաճախ սահմանները հանդիպում են հենց պարտականություններում անհամապատասխանության դեպքում, երբ որ մեկը իր վրա ավելի շատ պատասխանատվություն է վերցնում, քան մյուսը։ Երբ մենք հստակ դնում ենք ով ինչ ոլորտի համար է պատասխանատու, շատ հեշտ է հետո կառավարել կոնֆլիկտները կամ չհասնել ուղղակի կոնֆլիկտ։ Մենք հարաբերությունների մեջ կարող ենք ինչպես տալ, այնպես էլ վերցնել ու վերցնելը ամոթ չի, խնդրելը ամոթ չի։ Բացի դրանից, երբ մեզ ինչ-որ հաճելի բան անում մեր պարտնյորը, մենք պարտական զգալու փոխարեն պետք է երախտապարտ զգանք։ Այդ շատ փոխում է էմոցիոնալ ֆոնը, հա, որովհետև դու ինձ ինչ-որ բան նվիրեցիր, ես հիմա պարտական եմ ինձ զգում, այդ sense, չգիտեմ, այնքան էլ դրական հույզ չի։ Ու գիտես ոնց կարելի է այդ ֆիքսել շատ արագ։ Նվիրողը ինքն է հաճույք ստանում դա քո համար անելուց։ Երբ որ սկսում ես տենց մտածել, որ ինքը արեց, որովհետև ինքը ուզում էր ինձ հաճելի լինի, այն որ ինձ հաճելի էր, արդեն իր պատասխանն է։ Երբ որ ես ցանկանամ իրան հաճելի անեմ, ես էլ կանեմ ինձ համար։ Ասցիր մեկ էլ, որ երբ օրինակ կարիքը կա, մենք ոնց որ խնդրենք օգնություն։ Այո, կարող ենք խնդրել օգնություն, ու դա էլ է առողջ հարաբերությունների հիմնասյուներից մեկը, որ մենք միշտ կարանք մեր պարտնյորին դիմենք օգնության։ Ու այդ ընդհանրապես չի նշանակում, որ մենք թույլ ենք, որ մենք բացարձակ, հա, հատկապես եւ ինձ թվում է պետք է այդպես լինի, որ փոխադարձաբար լինի, հա։ Այդ էլ կարանք զգանք ինչքանով է բալանսավորված հարաբերությունները, որ մեկը միշտ մյուսին է փրկում, թե մենք իրար հետ ենք ու իրար դժվար պահերին իրար համար ինչ որ բան պետք է անենք։ Օգնություն խնդրելուց նաև հիշի դու ոնց ես զգում, երբ որ դու ես օգնում։ Հիմնականում այդ դրական experience-ը նաև օգնողի համար։ Եթե կա ինչ որ փոխադարձ համակրանք, հա, բարձրալի օտար մարդու չես ուզի։ Կարես օտար մարդուց է խնդրես, հա, ասենք շատ բարձ բան ասեմ, որ երբ որ ես սայլակով խանութ եմ մտնում, ինձ անծանոթ մարդիկ մեծ սիրով դուռը բացում են ու ես գիտեմ, որ ես էլ եմ դա սիրով անում, որովհետև դա իմ համար եմ անում։ Հա, տենց օգնությունը հետաքրքիր բան է, փաստորեն։ Իդեպ մոռացա ասեմ, որ Հրաչյունին ունի Instagram իր բլոգը, որը որ նոր է բացել ու այնտեղ գտնեք շատ հետաքրքիր ու կարևոր ինֆորմացիա, կապված, չգիտեմ, այնտեղ ինքնազարգացման հետ, դժվարությունների հաղթահարման հետ, ներդաշնակության, մի խոսքով մեր էջերի լինքերը կդնեմ նկարագրության հատվածում վիդեոյի, որ դուք ավելի հեշտ կարողանաք գտնեք։ Գրեք մեկնաբանության դաշտում, թե ինչքանով է այս վիդեոն ձեր համար օգտակար, ինչ վերցրեցիք։ Ձեր հետ է ես, Հրաչյունին, հաջողություն։ Всё. Merci.